Բարի երեկո, հակակոռուպցիոն շաբաթն է եթերում, ես Արտուր Հայրապետյան, այսօր զրուցելու եմ Մարկ Հովհաննիսյանի հետ, բարև ձեզ։ Բարի երեկո Արտուր ջան։ Եթե փորձենք Մարկ, այսպես 3 տարվա այս իշխանության արած-չարածի մասին խոսենք, հա, մի փոքր այսպես ամփոփենք։ Նախ շնորհակալություն հրավերի համար ու շնորհակալություն, որ ձեր հարթակը տրամադրում եք նաև ինպես շարքային քաղաքացիներին։ 3 տարվա մասին, նախկինների մասին դեռ ներկաներին կանդրադառնանք, նախկինների մասին շատ ասվել է։ Ըստ իս ինչ որ տեղի ունեցավ անցյալ տարվա վերջում, այդ հենց նախկին իշխանությունների շնորհիվ էր, ինչը որ ավարտին հասցրեց ներկա իշխանությունը։ Այսինքն քայլելով տնտեսությունը, հասցնելով այն վիճակին ազգաբնակչությանը, որ դուրս եկան քրիտիկական մասը հավաքվեց, ասեմ դուրս եկանք, որովհետև ես էլ էի հեղափոխություն, այսինքն համակարգը փոխել ցանկացողների շարքերում, ու վիճակը այնպեսին էր, որ անկախ նրանից թե ով է այդ հարթակում լինելու ու խոստանալու, որ կփոխի կոպեկ հետ կբերի, ինչը բնականաբար չարվեց, ով այդտեղ լիներ, մարդիկ կհետևեին այդ անձնավորությանը, անգամ ոչ անձնավորությանը, կներեք ես մի քիչ ժողովրդական խոսքի համար մի գլուխ քյալամել, եթե այնտեղ դրած լիներ, մարդիկ կհետևեին։ Իմ գրեթե բոլոր հյուրերը նույն կարծիքին են եւ բայց բնականաբար չարդարացան, սպասելիքները չկատարվեցին, խոստումները ներկայիս իշխանությունների կողմից գրեթե նույն բաներն է հիմա տեղի ունենում, ինչ որ տեղի ունեցել 30 տարվա նույն բաները կներես տեղի չեն ունենում, որովհետեւ այս պատերազմը կարծես այն հանգուցալուծումն էր եւ այն սարսափը, որ մենք ապրեցինք։ Գոնե նախորդ իշխանության ժամանակ ըստ իս կայուն ծանր վիճակում էինք։ Կայուն ծանր, բայց ձգձգելով հանգուցալուծմանն էին բերում։ Հիմա թե ով կաներ դա, կոպիտ ասած իրենց հետաքրքիր չէր։ Մի օր սա տեղի ունենալու էր։ Բնականաբար իրենց ձեռքերով չէ, գտնելու են մեկին, փաթաթելու են վզին, այս ամեն ինչը ու գտան այդ մեկին։ Հիմա ես չգիտեմ, այդ մեկը գիտակցաբար եկավ այս ամեն ինչը հանգուցալուծելու թե չէ։ Ես ինձ չեմ վերապահի այդ իրավունքը, ասեմ, ծախեց բառացիորեն գումար վերցրեց Արցախի 70%-ի համար ու ծախեց, ես չեմ կարա դա ասեմ։ Դե մենք ունեինք գործ ունեինք այսպես 5+2 շրջանների հետ կապված, ինչը որ բանակցությունների սեղանի շուրջ էր, իսկ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ես իմ կետից եմ բանակցությունները սկսում։ Հիմա ինքը սկսեց իր բանակցությունների իր կետից, հա, եւ հիմա նախորդներին է այսպես մեղադրում։ Բայց եթե դու ես բանակցությունների քո կետով սկսել, նախորդներն այստեղ ինչ գործ ունեն։ Գիտես Արթուր ջան, մենք քանի որ այս կուլիսների հետևի խոսակցությունն ու գուցե մի օր մենք իմանանք ինչ տեղի ունեցավ այս 30 տարիների ընթացքում ու այս վերջին շրջանում, գուցե մի օր իմանանք հստակ պատճառները, գուցեև չիմանանք։ Պատմությունը այնպես բան է, որ դե հիմա մենք ապրում ենք խայտառակ պատմության մեջ։ Շատ խայտառակ, հա։ Գուցե Նիկոլ Փաշինյանը այդ իր ասած կետը կարող է ինքը մտածում էր մի բան անի, որ չհանձնի, ենթադրում եմ, կարող է արեց, որ չհանձնի այդ։ Չկարողացավ։ Դե ինքը նախ սկսենք նրանից, որ դուրս եկավ ահավոր թույլ անձնավորություն, հա։ Ու անգամ այսօր ինչ ասես, ով ինչ ասես ասում է։ Դե մեր ժողովրդից սկսած այն ինչ որ Սյունիքում տեսան, Ալիևից բռնած, ռուսներից, թուրքերից, ամերիկացիներից, բոլորը, ով չի ալարում Նիկոլին ինչ ասես ասում։ Չէ, ադրբեջանցի գովում են ավելի շատ։ Եվ որ մամուլը դե սկզբից ստորացրեցին, հետո բա իհարկե կգովեն, բա այդքան բանում 10 չեն գովի։ Մեզ էլ որ ասենք այդ մնացած Գետաշենը վերադարձնեին, Ալիևին կգովային, Ալիևի մասին մի հատ էլ երգ կգրեին։ Շուշին էլ այսպես նվիրեին։ Հիմա Արթուր ջան, ուրեմն այս ամեն ինչի մասին ես անկեղծ ասած մի քանի օր առաջ մի հրապարակում արեցի Facebook-ում տոտալ ատելության մասին
որը երբեք չի եղել, ոչ մի երբեք չի եղել, այսքան պարակտված երբեք չի եղել, համենայն դեպս իմ կյանքի ընթացքում ինչքան ես հետևել եմ, պայքարել եմ նախկին համակարգի դեմ ու այսօր էլ այս 2-3 տարվա ընթացքում որ տեսանք բնականաբար ոչինչ չի արվում խոստումներից սկսեցինք պայքարել նաև այս իշխանությունների դեմ, որովհետև ես կոնկրետ այդ առումով եմ ասում, որ ոչ մի տարբերություն չտեսա։ Այսօր մի հատ անդրադառնանք падգամավորներին։ Խոսքի օրինակ։ Ինձ թվում է, որ падգամավորների համենայն դեպս կեսը քիչ չեն էլ գիտակցում, թե падգամավոր ինչ ասել է падգամավոր։ Այսինքն այն հին գիտակցությունը, որ մարդիկ падգամավոր են ընտրվել, որպեսզի այդ բյուրոկրատական ինչ որ ինստանցիաներ անցնեն ու իրանց գործերը լավ լինի, չգիտեմ, իրանց լավ ախպերների գործերը առաջ գցեն եւ այլն, այսօր դա չի փոխվել։ Նույն բանն է տեղի ունենում։ Դեպուտատը այդ լատիներեն, հա, ոնց էր, դեպուտատուս, ոնց որ, ինչքան գիտեմ, ուղարկված առաքելությունով ուղարկված դեպի իշխանություն, ժողովրդի մեջից դուրս եկած ու ինչ որ առաքելություն իր վրա վերցրած, ինչ որ հարցերով դեպի իշխանություն գնացող ու այդ հարցը բարձրացրող մարդն է։ Բայց մեր մոտ 30 տարի եղել է հակառակ ու հիմա նույն բանը կրկնվում է։ Դե նայեք, եւ որ անդադ նախկիններին ենք օրինակ բերում, նախկինները եթե վերցնենք վերջին նախկինի մասին, հա, խոսքը 10 տարվա ընթացքում իրենք այսպես լպիրշություն դրսևորեցին եւ հասցրեցին մարդկանց այն վիճակին, որ մարդիկ ինքնակամ դուրս եկան եւ մերժեցին, ապա սրանք 3 տարվա մեջ բոլորի գլուխը այսպես լվացին եւ դարձան ամենա այսպես խոցելին իրենց պահվածքով նույն քո նշած ազգային ժողովի падգամավորները, որովհետև падգամավորներ կան բացի իրենց ճանաչելուց, նաև պատերազմի այդ թեժ օրերին մեկնում են Արցախ պետական բյուջեի հաշվին, ասենք։ Ինչի մասն է խոսքը, պարգևավճար չէին ստացել պատերազմի օրերին։ Այո։ Այսինքն հենց դա է էլի ամբողջ խնդիրը, որ մարդիկ դիտարկում են ազգային ժողովը այդ падգամավոր պաշտոնը հարստանալու ինչ որ միջոց այդ ցավը տանեմ այդ ազգային ժողովը հո ճարտոյի դուքյանը չի եկել այստեղ հարստանալու գնա պապ այդ լիմոնադի ցեխը աշխատացրու հարստացի հիմա կարող է համընկնի որ մի դեպուտատի հայր լիմոնադի ցեխ ունի չեմ անձնավորեցնում էության մասին եմ խոսում այսինքն եթե դու ուզում ես հարստանալ այդ քթածակերդ աշխատացրու մի հատ բիզնես պլան գրի, եթե հայերեն գրել գիտես, հայատար գրել գիտես։ Այդ բիզնես պլան մշակի, այդ պապ այդ լիմոնադի ցեխը աշխատացրու ու հարստացի։ Մենք էլ քեզ կծափարենք, կասենք հալալ է քեզ, հալալ քրտինքով այդ գումարը աշխատել ես, հիմա էլ վայելի։ Իսկ էս ինչ է, ես չեմ հասկանում, ինչի համար պարգևավճար։ Ես գիտեմ բազմաթիվ երիտասարդներ, մենք շատ ոսկե երիտասարդություն ունենք, ովքեր որ պատրաստ են չգիտեմ, չնչին աշխատավարձով պաշտոններ զբաղեցնել, չգիտեմ, այնտեղ մարզպետի, падգամավորի, ինչ-ինչ պաշտոններ ու ծառայել հայրենիքին։ Հեղափոխության ամենասկզբում նման բայց այսօր այս մարդիկ ինչ են անում, ասում է, բա ոնց ապրենք, բա դու չես պատկերացնում, այսինքն դուրս է գալիս կոռուպցիան օրինականացվեց։ Իսկ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մեր ժամանակ գոնե կոռուպցիան ջախջախել է։ Ինչ որտեղ արդար լինենք, արդարության ասենք, որ որոշակի վախի մթնոլորտ կա այդ բյուրոկրատական ինստանցիաներում կաշառք վերցնել կամ ի սկզբանե ամենասկզբից կար, հիմա կամած արդեն ոնց որ տեղավորվում են ուրիշ հնարներ են գտնում։ Այդ սովորաբար իշխանափոխությունից հետո հաջորդ իշխանությունն է դա ավելի շատ էս ջրի երեսանում։ Այս իշխանափոխությունից հետո տենց եղավ։ Մնացածի ժամանակ ամեն ինչ մեխանիզմները բոլորը գիտեին, որ սրան պետք է աջակցեն, դառնա պաշտոնյա, հետո զանգեն ասեն ախպերս հարց կա։ Կարանք այս հարցը լուծենք։ Մեխանիզմները տենց էին աշխատում։ Ամեն դեպքում միանշանակ չի, բայց անցնենք առաջ։ Ունենք այն ինչ որ ունենք այսօր եւ վաղը, մեր վաղը ինչպես է պատկերացնում։ Վաղը նախ ես կիսատ մնաց ասածս, որ ահավոր ատելության մթնոլորտ կա, բոլորը բոլորին ատում են։ Ես
լինելով, չգիտեմ, պայքարել եմ, ինչքան ինձ հիշում եմ, գիտակից հասուն արդեն տարիքից պայքարել եմ համակարգի դեմ, որովհետև տեսել եմ, թե ինչ է կատարվում, տեսել եմ սոված ընտանիքներ, սոված երեխաներ, անարդար դատավարություններ եւ այլն, գիտենք ինչ է եղել 30 տարիների ընթացքում ու մի տեսակ երբ որ արդարության պահանջ կա ու կամք կա պայքարելու, պայքարում ես երբևէ կարող է տենց ինչ որ, չգիտեմ, շատ վհատված պահ լինի, ես անձնավորեմ կոնկրետ, ասեմ Սերժիկը սենց, Ռոբիկը սենց, Նիկոլիկն էլ կամ ոնց են հիմա ասում Նիկոլին ատողները, Կոկոլիկն էլ սենց։ Երբեք դա ես ինձ թույլ չեմ տա ու հիմա ես դիմում եմ իմ հայրենակիցներին, որ փորձեք այդ ատելությունը հանել ձեր մեջից, որովհետև մեկնակետը դա է։ Մինչև մենք այդ ատելությունը մեր մեջից չհանենք, մենք չենք կարող առաջ շարժվենք։ Առաջ շարժվելու համար պետք է ազգը համախմբվի։ Իսկ համախմբվել հնարավոր է միայն մեկ գաղափարի շուրջ։ Մենք իրար ատելով չենք կարող այդ գաղափարի շուրջ համախմբվել։ Մարկ, ես ընդհատեմ քեզ, բայց դա միակողմանի չի լինում, հա, եւ որ առաջի դեմքը երկրի առաջի ամբիոնից հայտարարում է, եթե հնարավորություն ունենայինք շատերին այսպես կգնդակահարեինք, հասկանում ես, այդ ատելությունը չի կարող մի անգամից վերանալ, որովհետեւ առաջի դեմքից լսվում է նման բան եւ շատ քաղաքացիներ ասում են, տես վարչապետն ասեց գնդակահարել, ինչու ոչ։ Եվ շատերը, քանի որ այսպես սարքում են մարդկանց այսպես առաջնորդ իրենց, հա, այսպես անձնապաշտություն։ Այո, անձնապաշտությունը մեր մեջ ավելի շատ է, մարդիկ ասում են, այո, պետք է գնդակահարել, ինչու ոչ։ Ահա, ուրեմն այստեղից էլ ատելության խոսք եւ ուրեմն նախ մի կողմ տնենք անձնապաշտությունը, այդ էլ ոնց որ, չգիտեմ, իմ կողմից խորհուրդ որովհետև մարդը ինքը սխալական է, իդեալական մարդիկ չկան ու մենք չենք կարող ընտրել մի մարդ, ում պաշտենք մինչև վերջ, եթե ասենք մի քիչ քրիստոնեությանը մոտ կանգնած մարդիկ ենք, գիտենք, որ Հիսուս Քրիստոսին էլ հանեցին խաչը ու խաչեցին, չէ, այսինքն իդեալական մարդիկ չկան։ Ուստի անձնապաշտությունը պետք է դնենք մի կողմ ու համախմբվեն գաղափարի շուրջ։ Ինչ վերաբերվում է երկրի առաջին դեմքը խոսում ատելության մասին, երկրի առաջին դեմքը նախ խոսում էր Թավիշի մասին։ Հա, ասում էր մենք վենդետա չենք անի եւ այլն, բա հիմա ինչ եղավ։ Այսինքն երբ որ հարցը վերաբերվում է մարտի 1 բացահայտելուն, մենք Թավիշով ենք առաջնորդվում, երբ որ անձնական վիրավորանքի կամ չգիտեմ անձնական ինչ որ բան է տեղի ունեցել, հա, շահադիտակ, այդ ժամանակ նոր ասում ենք հնարավորություն ունենայի կգնդա, այսինքն այդ մարդը անկեղծ չի ինքն իր հետ, այսինքն որ ասում է Թավիշ, այդ զուտ, չգիտեմ, մենք պիտի Թավիշի տակ ուրիշ բան հասկանանք։ Գուցե այդ Թավիշը ինքը ասում է, որպեսզի կոսմոպոլիտ ու տոլերանտ Եվրոպան տեսնի կամ չգիտեմ ով տեսնի ու ասի այ տես ինչ մարդասիրական քայլեր է անում, բայց իրականում այդ մարդու մեջ ատելություն կա դիմացինի հանդեպ։ Ինչի մասին է խոսքը, այսինքն ձևականություն է այդ ամեն ինչը, Թավիշը եւ այլն, կեղծ արժեքներ ինչպես ժողովրդավարություն։ Այո, ու ես հա քանի անդրադարձանք, ես չեմ հասկանում, այս պատերազմից հետո իրականում ոչ մի աժնիստ չեմ տեսել, որովհետեւ օրգանիչսկի բան չի անում, չի կարող Մարսեի ոչ մի նորություն, լավ վատ կապ չունի առավել եւս, չգիտեմ, դեպուտատների ելույթներ, ինչ որ քաղաքական գործիչների ելույթներ, ընդամենը մի քանի օր առաջ, մի 2-3 օր առաջ աչքովս մի տեսանյութ ընկավ, մի դեպուտատ էր խոսում, падգամավոր, որոշեցի նայել այս տարվա մեջ առաջին անգամ այդ նիստը նայել ու հերիքեց ընդամենը 10-15 րոպե, որ ես այդ ինչ ասեմ, այդ վակխանալյան նայեմ, էլի, տեսնեմ, անջատեցի, նորից նյարդայնացա ու ոչ մի բան չի փոխվել փաստորեն։
Այսինքն այս պատերազմը, այս պարակտումները ոչինչ չի փոխվել։ Հա, այդ նիստի ժամանակ էր ինչ որ խոսակցություն էր գնում ու ինչ որ առաջարկ էին արել падգամավորներից ինչ որ մեկը ու կարծեմ Լենան Ազարյանը թե ով ասել էր, այ օրինակ եվրոպական այս ինչ պետություններում sense բաներ չի արվում։ Այդ ցավը տանեմ ինչքան կարելի է հավասարվել Եվրոպային, Ռուսաստանին, Մոզամբիկին, չգիտեմ ում։ Իսկ դու որևէ երկրի օրինակ կարող ես բերել եւ վարչապետը կապիտուլյացիա է ստորագրում, դրանից հետո մնում է իշխանության, այնուհետև արտահերթ խորհրդարանական ընտրության օր է նշանակում, հետո մնում է ժամանակավոր վարչապետ, կարող ես նման օրինակ բերել եւ որ մենք օրինակները այսպես Լենան Ազարյանի օրինակով ենք փորձում, հա։ Անկեղծ ասած ես մասնագետ չեմ, պատմաբան չեմ, որ պատմությունից կարողանամ նման բան հիշատակել, ինչքանով որ ես գիտեմ, չկա այդպես բան։ Ասենք, չգիտեմ, Չաուշեսկուն գնդակահարեցին, ես շտեմ Հիտլերը կախվեց, այսինքն հազար օրինակ կա, որ կապիտուլյացիայից հետո մարդիկ կամ իրենց վերջը տվեցին, կամ դե մենք չգիտեմ, մենք ունիկալ ազգ ենք։ Այդ առումով այո, այդ առումով ամեն ինչով մենք ունիկալ, այսինքն մենք ծայրահեղությունների ազգ ենք, ես դա միշտ ասում եմ։ Մեր լավը լավն է, ծայրահեղ։ Մեր վատը ծայրահեղ վատն է։ Ամեն ինչի մեջ ծայրահեղ ենք ու ունիկալ։ Հիմա մի հատ ասենց անցում անենք։ Այդ մեր ունիկալության վրա հիմնվելով անցում անենք ու հասկանանք, թե ոնց մենք կարող ենք այս իրավիճակից դուրս գալ մեր ունիկալության հաշվին։ Քո թույլտվությամբ մի թեթև խոսենք սրա մասին։ Հիմա ոչ թե օրակարգային անչափ կարևոր հարց ենք քննարկում, լինելիության հարց ենք քննարկում։ Այսինքն ազգի, երկրի, ոչ թե պետություն ըստ էության մենք չունենք, ոչ էլ ունեցել ենք։ Երկրի ու ազգի լինելիության խնդիրն է հիմա դրված օրակարգում ու մենք պետքա օր առաջ մենք ասելով ես կոպիտ ասած պահանջում եմ մեր ազգի սերուցքից, հա, մտավորականությունից, քաղաքական գործիչներից, արվեստի բնագավառի հանրահայտ մարդկանցից, ուղեղներից, հա, որ հավաքվեն, համախմբվեն, դնեն մի կողմ Նիկոլին էլ, Սերժին էլ, Ռոբերտին էլ ու մնացած իրանց արբանյակներին բոլոր տեսակի, ամեն տեսակի դնեն մի կողմ հավաքվեն, մտածեն ոնց կարելի է համախմբել այս ազգը։ Այս ազգին կարելի է համախմբել։ Ես խորը համոզմունք ունեմ, որ ինպես մտածողները մեծամասնություն են։ Ինպես մտածողներ ասելով նկատի ունեմ ովքեր որ մտահոգված են ազգի ու երկրի ապագայով, ովքեր անձնապաշտությունով չեն տառապում, իդեպ ասեմ ես երբևէ կուսակցական չեմ եղել, ոչ էլ կուսակցական եմ ու երևի թե չեմ էլ լինի, ասում եմ երբեք մի ասա երբեք, դրա համար եմ ասում երևի, թե չէ 99%-ով չեմ լինի կուսակցական։ Ինչ ես առաջարկում դու, ինչ եմ առաջարկում։ Ուրեմն յուրաքանչյուր ոչ միայն անձ, յուրաքանչյուր կառույց, յուրաքանչյուր երկիր պետք է ունենա նպատակ։ Այսինքն ինչի համար է ստեղծվել այս երկիրը, ինչի համար է մինչ օրս գոյատևել այս ազգը, ինչ նպատակ, ինչ առաքելություն ունի, ինչ գաղափարախոսություն ունի այդ ազգը, այս ինչի համար է ապրում, ուտելու ու արտաքնոց գնալու համար, հա, այդ ազգը դրա համար է ապրում, գոյատևում։ Իմ կարծիքով չէ, յուրաքանչյուր ազգ ունի առաքելություն։ Ու մենք պետքա համախմբվենք գաղափարախոսության շուրջ։ Շատ հետաքրքիր է, որ 30 տարիների ընթացքում իմիջիայլոց քաղաքագետների համար լավ նյութ է ուսումնասիրելու, ոնց եղավ, որ հազարամյակների պատմություն ունեցող ազգը, որ մինչ օրս ինչի միջով ասես անցել է ու մնացել է ազգ, բայց մինչ օրս չունի գաղափարախոսություն։ Շատ հետաքրքիր է, այդ ուսումնասիրության հարց է, պետք է ուսումնասիրել, ոնց է եղել։ Գաղափարախոսություն ասելով ես հիմա նկատի չունեմ ինչ որ տենց միստիկ բաներ։ Գաղափարախոսությունը այդ նպատակա, որի շուրջ համախմբվում է ազգը,
կայացնում է որոշումներ, գտնում է մեխանիզմներ ու ըստ այդ մեխանիզմների շարժվում է առաջ դեպի ապագա, դեպի իր առաքելությունը։ Հիմա չգիտեմ, այդ գաղափարախոսության առանցքում կարա լինի, չգիտեմ, ազգի բարեկեցիկ կյանքը, կարա լինի, ասենք, կողքի պետությունը բան անել, զավթել։ Գաղափարախոսություն, հա։ Դա հիմա ընտրություններ են լինելու, մենք նման բաներ շատ ենք լսելու։ Հա, բայց այդ նման բաներ միշտ լսել ենք 30 տարվա ընթացքում։ Ըստ էության մենք չենք ունեցել երբեք գաղափարախոսություն։ Հայրենասիրությունից խոսացել ենք, բայց նաև 30 տարիների ընթացքում այդ հայրենասիրություն հասկացությունը ինքը այնքան է ուռճացվել, այնքան է դարձել, չգիտեմ, մի հատ վատ բառ օգտագործեմ, տրապկի նման բան, որ այսօր մարդը անգամ, չգիտեմ, որ ուզում ասի, ես սիրում եմ այս երկիրը, ես սիրում եմ այս ազգը, ինքը մտածում է, էլի, ու սպասում է, որ հեսա տենց մի քանի հատ տենց իրանցից անգամ գլուխ չհանող մարդ կմտնեն ու կսկսեն տենց ինչ-որ վեհ արժեքներից խոսալ ու քննադատել հայրենասիրությունը։ Բնականաբար, երբ որ մենք ասում ենք հայրենասիրություն, մենք չենք խոսում այդ կեղծ ինչ-որ արժեքներից կամ օթի մեջ։ Բայց եթե նույնիսկ մենք ասում ենք մենք հայրենասեր ենք, դա արդեն այսպես կողքից ընկալվում է, որ կեղծ կատեգորիա։ Հա, այսինքն արժեզրկվել է մի այլ կարգի, հայրենասիրությունը ընկալվում է որպես այտենց պաշտպանողական ինչ-որ ֆունկցիա, երբ որ մարդուն պետքա քննադատես ինչ-որ բանի համար, մարդը այդ հայրենասիրության դիմակը կարա հագնի ու այդ կարա ինչ որտեղ իր համար ապահովություն լինի։ Մարկ, մեր մեջ քաղաքացին թույլ է նստած գուցե, որ քո ասած գաղափարախոսություն մինչ օրս եւ դրա շուրջ համախմբվել։ Դասական իմաստով քաղաքացին, այսինքն մենք անդադասում ենք քաղաքացին, մենք արժանապատիվ քաղաքացի ենք, բայց ինչ ես կարծում, մեր մեջ թույլ չի նստած քաղաքացին։ Շատ թույլ է, որովհետեւ քաղաքացին ինքը նախ պետքա իմանա իր գործառույթները, այսինքն ես սենց եմ, հենց կապենք իրար հայրենասիրությունը ու քաղաքացու ապրելակերպը, հա, կապենք իրար, այսինքն ինչից է սկսում հայրենասիրությունը։ Հասարակ օրինակ բերեմ, մենք տղաներով երբեմն գնում ենք այդ Խոսրովի արկելոցի մոտակայքում, հետաքրքիր տեղեր կան, գետի, ծառերի շուրջ նստում ենք, հանգստանում ենք ու ամեն անգամ բնության գիրք գնալուց մենք տոպրակներով մեծ են սև աղբի տոպրակներով 2, 3, 4 սենց երևի մի, չգիտեմ, 50 քառակուսի մետրի վրա մի քանի տոպրակ մեծ մեշոք կոպիտ ասած աղբ ենք հավաքում, որ կարողանանք նստենք։ Դե հիմա այդ աղբ գծողը նույնպես հայրենասեր է եւ դուք, այսինքն այդ աղբ գծողը ես պատկերացնում եմ այնտեղ ինչա տեղի ունեցել։ Նստել են, տենց կենացներ են ասել, դե սկզբից տենց բարով տեսանք, ըստ ավանդույթի, հետո դրանից հետո մի հատ խմենք մեր դե այդպես էլ տղերքի կենացը եւ այլն այսքով մենք ում այդ հայրենիքի կենացը ու ասենք հայրենիքի հերը հենց այդտեղ անիծում են այդ իրանց աղբով ու հելնում գնում են տուն։ Եվ շատ դեպքերում այդ մարդկանց ինչ ասես կարելի ասել, չէ, ախր ոնց կարելի է չգիտակցել։ Եվ որ այդ աղբը գծողին դու ասում ես դու քո երկիրը չես սիրում, ինքը կարա հետ շրջվի եւ ասի ինչպես չեմ սիրում եւ քեզ մի հատ էլ ապտակի։ Այդ չգիտեմ, շատ քիչ գիտակցություն է պետք, շատ քիչ ուղեղա պետք, որպեսզի այդ ամեն ինչը հասկանաս։ Այսինքն եթե դու գաս մի հատ շատ հետաքրքիր չնաշխարհիկ տեղ քո հայրենիքի մեջ ու ուզես նստես ինչ որ ժամանակ անցկացնես քո ընտանիքի քո ընկերների հետ ու տեսնես որ զիբիլանոց է կերել են այն բանից են արել ու չեն հավաքել իրանց հետ թողներ են ինձ մեր ունկնդիրները սենց մեկ-մեկ գեղավարի խոսքեր օգտագործելու համար ոնց դու քեզ ոնց կզգա սենց այդ նույն մարդը ով որ ախտոտում է տարածքը կեղտոտում է ու հելնում գնա ոնց ինքը իրան կզգա կամ ինչ սրտով ես դու խոսում հայրենիքի մասին երբ որ այդ հայրենիքը կեղտոտում հելնում ես կամ լավ այդ մի մասն է ընտրակաշարքը
առհասարակ կաշառակերությունը, մասնավորապես ընտրակաշառքը։ Տարիներ առաջ, երբ որ մենք դուռ էինք ճռում, կոպիտ ասած, ասում ենք ժողովուրդ, այդ 5000-ը ախր շատ էժան եք դուք ձեզ պահում, էլի։ Հիմա չեմ ասում, ասենք $5000 տան ծախվեք, բայց այդ շատ էժան քայլ է, երբ որ դու ընտրությունից ընտրություն 5000 վերցում ես ու խաղում ես երկրի ճակատագրի հետ։ Հիմա դե թող ժողովուրդը տեսնի, այն բանի Պարվի ուլեր, որ ասում են այդ պատմությունը, չգիտեմ, ժողովուրդը գիտի, ինչ որ այդ լեգենդը ոնց է, որ պարավի մոտից գալիս են կաթ առնելու, պարավը ջուր է ավելացնում անընդհատ այդ կաթի մեջ ու ծախում է ու մի օր առատ անձրև է գալիս, վարարում է գետը ու պարավի ուլերին քշում տանում է ու մի իմաստուն ասում է, պարավ ասում է, այն ջուրն է, որ դու կաթի մեջ լցրել ես ու ծախել ես մարդկանց վրա, այդ ջուրը եկավ քո ուլերին, քո էծերին քշեց տարավ։ Հիմա այս ինչի համար եմ պատմում, այս առակ ասեմ, ինչ ասեմ, այդ 5000-ները, 10000-ները, այդ հա դե լավ, այս շիշը գցեմ, ստեղ հենասախ գցած է, չգիտեմ, այս անեմ, մեն անեմ, այդ կաթիլ, բաժակ ջուրը դարձավ վարարգետ, եկավ սրբեց տարավ այս երկիրը։ Մենք հասանք այս օրին։ Ես մենակ Նիկոլ Փաշինյանին չեմ մեղադրում։ Ամեն մեկը իր ահռելի բոլորին եմ մեղադրում, նախ իշխանություններին եմ մեղադրում, բոլոր իշխանություններին, նախ եւ առաջ, որովհետեւ ձուկը գլխից է փտում։ Բայց մենակ Նիկոլ Փաշինյանին չեմ մեղադրում, մեղադրում եմ բոլոր նրանց, ովքեր այդ փողերը վերցրած բաժանել են, առել են, նվաստացրել են։ Այսինքն մի ընտանիք, որը որ վագոնչիկի մեջ է ապրում ու իր երեխեքը սոված սնկրտում են, այդ մարդը չգիտի ոնց անի, գուցե եւ իր երեխեքին կերակրելու համար մենք հայերս երեխա սիրող ազգ ենք։ Կարող է ինչ քայլի ասես գնանք մեր երեխեքի փորը կուշտ պահելու համար։ Մեր համար ընտանիքը երեխան այդ գերագույն արժեք է։ Կարող է եւ այդ մարդը ճարահատյալ այդ 5000-ը 10000-ը վերցեր ու գնար աներ այն ինչ որ դու ուզում ես։ Բայց դրա համար էլ մարդկանց անընդհատ պահում են այդ թշվառության մեջ։ Այո, իրանք հարստացել են մարդկանց։ Լավ, ամեն դեպքում ամփոփենք այսօրվա մեր զրույցը եւ ամփոփենք։ Լավ, գաղափարախոսություն ճիշտ ասած շատ բան կար ասելու գաղափարախոսության մասին։ Մի թեթև գաղափարախոսությունա պետք հստակ գաղափարախոսության շուրջ պետք է համախմբել օր առաջ այս ոնց որ ես հիմա ասում եմ հուսով եմ ինձ դիտող խելամիտ մասնագետ մարդիկ կլսեն, կհամախմբվեն, կդնեն մի կողմ ատելությունը գաղափարախոսության շուրջ ինչ ասել է գաղափարախոսություն, այսինքն ինչի շուրջ մենք պետք է համախմբվենք քրիստոնեության շուրջ կարծում եմ չէ, ինչի համար, որովհետև մենք ունենք թեթանոսներ, մենք ունենք աթեիստներ, ասենք գիտական բարձր ցենզ ունեցող գիտնական մարդիկ, ովքեր որ աթեիստ են, ագնոստիկ են, քրիստոնյա չեն։ Այդ դնում ենք մի կողմ։ Կրոնի շուրջ համախմբվել ես կարծում եմ պետք չի։ Չնայած նրան, որ շատ կարևորում եմ քրիստոնեությունը որպես ազգային ինստիտուտ, կոնկրետ մեր ազգի պարագայում եկեղեցին ազգային ազգապահպան ինստիտուտ է։ Եկեղեցին է շատ բաներ պահել, գիր, գրականություն, պատմություն եւ այլն։ Չեն կարող։ Հիմա ինչքան էլ ես ասենք ագնոստիկ լինեմ, ենթադրենք, ես չեմ կարող այդ փաստահերքեմ։ Ուրիշ ինչ, չգիտեմ, ինչ արժեքներ, այնտեղ ինչ որ եվրոպական, մարդասիրական արժեքներ, թե ռուսական, կայսերական արժեքներ, չէ։ Մենք պետք է առանցքում դնենք կոնկրետ ազգային հենց հայ ազգի առանցքում մենք պետք է կառուցենք այդ ամեն ինչի համար։ Հիմա չթվա որ ազգայնական ինչ որ բաներ, մասի ես ազգայնական չեմ, ես հայրենասեր եմ, բայց ասենք իմ համար տարբերություն չկա, մարդը լինի։ Բայց այսօր օրհասական է ու մենք պետք է համախմբվենք ազգային գաղափարի շուրջ։ Հիմա կասեն այ հայուգեն բան էլի եւ այլն, այ էդ էլ է։ Չէ, նայելու են ասեն ռոմանտիկ է։ Ռոմանտիկ չէ։
գիտական ես գիտականորեն կարամ ասեմ, ինչա գենը, ինչա, այդ որ հայուգեն դրել են, էլի բան են, արժե զրկել են այդ հայուգենը։ Դա իրականություն է։ Դե դրանք ծրագրեր են, որ հնարավորինս ահա, այդ ծրագրերը տարիների շարունակ եկել են, այսինքն հենց են արել, որ այդ հայուգեն արտահայտությունը գրեն, մի քանի հատ ցինիկ աղջիկ ենթադրենք մտնեն, բերանները բացեն այդ հայուգեն արտահայտությունը։ Նույնը եկեղեցին, հա, արժեզրկել բոլորներ։ Այդ գեն հասկացություն, այսինքն եթե այդ փաբերում թրև չգան, նստեն մի քիչ ինքնակրթվեն, յաշիկները չառնեն պապաների փողերով, քաղաքի էստերից ընծեր գնան գան 250-ի տակ նստեն ինքնակրթվեն, կհասկանան թե ինչա գենետիկան, ինչ ասել է գեն, այդ ռեալ բան է։ Այսինքն հայ ազգը ինքը հազարամյակների ընթացքում ձևավորված ազգ է, ազգություն է։ Իսկ գենետիկան ինչ է։ Գենետիկան ինքը ընթացքում, ասենք, естественный отбор, բնական ընտրություն, հա։ Естественный отбор, այսինքն գենետիկան ո՞նց է տեղի ունենում այդ ամեն ինչը։ Ենթադրենք, եթե մուսկուլով տղամարդը կարա լավ որս անի, հա, ենթադրենք միջնադարում, հա, նախնադարում։ Մեծ մուսկուլներով տղամարդը կարա որս անի, այդ նշանակում է, որ ինքը կարա իր ընտանիքը լավ պահի, կուշտ պահի, ըստ այդմ կանայք ընտրել են մեծ մուսկուլներով տղամարդկանց։ Այն փոքր մուսկուլներով տղամարդիկ չեն կարողացել վերարտադրվեն, որովհետև իրանց հետ ոչ ոք չի ամուսնացել ու գենը փոխվել է, չէ՞։ Այս օրինակ եմ բերում, ինչա նշանակում բնական естественный отбор, բնական ընտրություն, ինչա նշանակում։ Այդ հազարամյակների ընթացքում այդ հայուգենը բնական հունով զարգացել է։ Մի կողմ են քաշվել քիչ քաշվել են այդ ասենք գենետիկայի վատ կողմերը, մնացել է այն ինչ մնացել է։ Պատահական չի, որ յուրաքանչյուր ազգ ունի OGG, հա, այդ շատ հասարակ բան է, կարանք վերցնել, յուրաքանչյուր մարդ կարա վերցնի, ենթադրենք 20-րդ դարում հայ ազգի օգտակար գործողությունների գործոնը, հաշվարկի, ենթադրենք հայերը եղել են այս ընթացքում ենթադրենք 10 միլիոն, այդ 10 միլիոն հայի մեջ քանի տոկոսն է օգտակար բան արել մարդկության համար, համամարտկային ինչ որ արժեքներ, համամարտկային ինչ որ, չգիտեմ, այդ մագնիտնա-ռեզոնանսնի տոմոգրաֆ, որ հայը ստեղծել է, ինչքան կյանքեր է փրկել աշխարհով մեկ, չգիտեմ, այդ մեքենայի ավտոմատ բանը, հա, կառոպկեն ստեղծել է։ Հիմա, այսինքն մենք հիմնվելով այդ գենետիկայի վրա, վերցնելով դա որպես առանցք, այդ կեղծ կատեգորիա չի, այդ իրականությունն է, այդ գիտությունն է։ Վերցնելով դա համախմբվենք դրա շուրջը, ենթադրենք կարա լինի մեր գաղափարախոսությունը այն, որ մենք ազգովի համախմբվենք, արժեքներ ստեղծենք ու տարածենք աշխարհով մեկ։ Դա դեռ Չարենցն է ասել համախմբման հետ կապված։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Հուսանք, որ վաղը մենք ավելի այսպես առիթ կունենանք լավ բաներից խոսելու։ Շնորհակալ եմ։ Այսօր այսքանը, կհանդիպենք եկող շաբաթ։